Խաչատրյան, եկեք ես հարցին ես պատասխանեմ, հա, ուրեմն մենք քննարկում ենք արա իրավաբանական վարչության պետերի հետ, ու ես խնդիրը այդ որ իրավաբանականում ասեմ, էլի այդպես գործերը շատանում է, այդ պարս տրամաբանություն ունի, այդ նշանակում է այլ ստորաբաժանները չեն աշխատում, դրա համար իրավաբանական վարչությունում գործերը շատանում է, խնդիրը կայանում է դրանում։ Հիմա ես ես թվ վերեմ, ուրեմն մենք կարծում ենք, որ բանում աղբանության վճար ըստ ձեզ, հա, չգիտեմ թվերին նայեք թե չէ, աղբանության վճարի քանի դատական գործ կունենանք, Տիկին Խաչատրյան, Տիկին Խաչատրյան, տեստը, հա, ասում եմ հարցերը դուք եք դա, օրինակ ձեզ ուրեմն ասեմ, ամբողջ Ավան վարչական շրջանում ուրեմն պատկերացնեք 11 հատ դատական գործ կա, այսինքն 11 հոգի ընդհանուր աղբանության վճար չեն վճարում, Դավթաշենում ընդամենը 5-ն են, չգիտես խի Էրեբունի վարչական շրջանում 258-ն են, բայց ընդհանուր 362-ն են, չէ, Շենգավիթ չկա, Շենգավիթ վարչության պետը կապ չունի, այս վարչական շրջաններում են, Շենգավիթ վարչական շրջանում 7-ն են, իսկ դուք հլա աղբանության գծով, այսինքն 362 ունենք դատական գործ, իսկ դուք ասեք, թե անշարժ գույքի հարկի վերաբերալ քանի դատական գործ ունենք, ամբողջ Երևանում ունենք ընդամենը վարչական շրջաններում հաշված 67-ը, պարզվում է, որ Էրեբունիում ընդհանրապես չունենք, Նոր Նորքում ընդհանրապես չունենք, Արաբկիրում միայն 26, ամենամեծը Արաբկիրում ունենք, այսինքն Շենգավիթում էլ չունենք դատական գործ, այսինքն բոլորը գույքահարկերը տենց վճարում են, այսինքն սաղ տարվա ընթացքում, չգիտեմ, 67 հատ գործ են նայում, ընդհանուր առմամբ սա ամբողջ վարչական շրջանները իրար հետ ունեն 1800 գործ, այդ 1800 գործից միայն 887-ը իրանից խնամակալության և հոգաբարձության մարմինների կողմից այդ դատական գործերն են, մնացած այդ 1000-ը, հա, ասում եմ 362-ը աղբանությունն է, որից 258-ը մենակ Էրեբունիում է, էլի անշարժ գույքը ամբողջ Երևանը 67 հոգի չեն վճարում, վարձավճարները 62 չեն վճարում, այդ ի՞նչ է նշանակում, նշանակում է, որ չեն աշխատում այդ մարդիկ, բա ստեղի իրավաբանական վարչությունը ունի մոտավորապես այդքան գործ, այսինքն 18 հոգով իրենք կարում են 1800 հատ գործ նայեն, 74 հոգի հաստիքով, 70 հոգի աշխատողով, ասենք նայում են բան, հա, 1000 հատ գործ են նայում, այդ ինդեղ վարչական շրջաններում է, ստեղ ընդհանրապես կապ չունի, այդ նշանակում է, որ այդ խնդիր կա, այսինքն մարդը առավոտը ժամ 9-ին գալիս է աշխատանքի, համակարգիչը միացնում է, ինչ անում, այդ հարցին չեն կարող պատասխանել, կարող է ուրիշ գործառույթներ են իրականացնում, չգիտեմ, եկամուտներն են հավաքագրում, ես են անում, են անում, իհարկե կարող է տենց բաներ էլ նան, բայց եկամուտ հավաքագրողը պետք է եկամուտը հավաքի, իրավաբանականը իրավականը պետք է աշխատի, հիմա այս իրավական փոփոխությունների հետևանքով ինքնաշխատ ձևով ալնելու, այդ նույն ծանոթություններն է ինքնաշխատ ձևով լինելու, չի լինելու, որ զանգեն վարչական շրջանին, ասեն գիտեք ինչ հարգելիս, կլնի բան չանես, վարչարարությունը չանես, չգիտեմ, բան անեն կանոնի չէ, մի երկու ամիս հետո անես կամ մի ամիս հետո անես, այդ լծակը էլ ոչ մեկ չի ունենալու, ինքնաշխատ ձևով այդ բոլոր հարցումները գնալու է, և աղբանությանը, և գույքահարկին, մենակ թվերը չբարձրացնեմ, թե ինչքան մենք բան ունենք, չհավաքագրված գումար ունենք, որ վարչական շրջանները չեն իրականացրել, վարչական շրջան նույնիսկ ծանուցում չի ուղարկել, այդ որ ասում են ծանուցումը ուղարկել ենք, չի ուզում ինքը ստանա, որ վարչական վարույթ իրականացնենք, նույնիսկ կան, որ այդ ծանուցումն չեն ուղարկել, այդ ինչ է, այդ ով է մեղավոր դրանից, այդ նշանակում է, որ ստրուկտուրան ինքը ճիշտ չի աշխատել, այս պայդրությամբ ինչ ենք անում, 12 վարչական շրջաններում ունենում են գլխավոր իրավաբաններ, այդ իրավաբանները, քանի որ օրենքի պահանջում է, որ վարչական շրջաններում է, վարչական շրջանի ղեկավարը հանդիսանում է խնամակալության մարմնի խորհրդի ղեկավարը, հա, ինքը կունենա մի հատ իրավաբան, կունենան գործերը կքննեն, մնացածն էլ լիովին մի իրավաբանը հերիք է, իսկ ինչ վերաբերում է, որ այդ իրավաբանները աշխատանք չեն, ես վստահեցնում եմ, որ Հայաստանի Հանրապետությունում այդքան դատական դատարան, այդքան փաստաբան, այդքան իրավաբան կա, որ եթե մրցունակ են, նույնիսկ իրենք 5 րոպեում իրենց գործ են գտել, մի հատ հայտ տալը, մի հատ հայտ ներկայացրել է 150,000 դրամ, այսինքն մրցակցության մասով ստեղ ես կարծում եմ, որ խնդիր չեն ունենալու, այն էլ իրավական մասով,
Ես թվայնացում ու ես փոփոխությունները ես վստահեցնում եմ, որ հաջորդ կատարողականի ժամանակ, երբ որ մենք քննարկում իրանք, տեսեք մենք հավաքագրումների մասով ինչ մեծ ահռելի բան ենք ունենալու, ցուցանիշ ենք ունենալու։ Ու չի ստացվելու, որ օրինակ վարչական, ստե էլի բալանսավորման հարց կա։ Այսինքն վարչական շրջանի առևտրի վարչությունը գնում է տուգանում, հա, հետո այդ բողոքը գալիս է վարչարությունը նույն իրավաբանն անում։ Հիմա կստացվի վարչականի այդ առևտրի վարչությունը կետա կտուգանի, գա արդեն ստե այդ բողոքը գիր, այսինքն ստեղ հավասարը կշռվանը կունենանք, իրար զսպող մեխանիզմները կունենանք, ու կիմանանք ընդ ինչա կատարում, ստե ինչա կատարում, հա, թաղապետարանները չենք փակում, ես պայի դրությամբ եկա ավելի շատ լազորը, ես պայի, չէ, ես առարկայական եմ ասում եւ թվերով եմ ասում, Տիկին Խաչատրյան, ախր ո բան չի անուն ինչը, եթե պետքա փակել եք առաջարկ ներկայացնենք, տեսնենք, եթե փակել է փակենք, բայց ես վստահեցնում եմ, որ իրավաբանական վարչությունը, այդ որ վարչական շրջաններում մենք տարբեր խնդիրներ ունենք, չգիտեմ, կանաչապատում, նախպանությունն է, այտենց վարչական շրջաններում ենք, ասում են, դե կա աղբանության հիմնար, թո աղբանության հիմնար կանի, ունենք կանաչապատում, թո, բայց վարչական շրջանը կա, այդ իրենց հետ կոմունիկացիան պետք է ապահովի, ինքը ասի իրա վարչական շրջանում ինչ են ուզում անեն, ոնց ելնի, մաքուր է, մաքուր չի, չգիտեմ, ու կանաչապատումն է նույնը, պետք է աշխատել, ուզող այն մարդով, որ ցանկություն ունի աշխատելու, վստահաբար աշխատում է, անկախ նրանից այդ լիազորությունը ինքը ունի թե չունի, իսկ ես սրանով մենք ոչ մի բան իրանից չենք տամ, իրանք ասում են գնա եկամուտները հավաքագրի, եկամուտները չի հավաքագրելու, վարչարությունը մենք անելու ենք քո փոխարեն, դրանից է լավ բան, եթե իմանա ինչ որ վարչական շրջան ավելի լավ անելու կան քաղաքապետարանը, ամբողջը կտանենք ընդստեղը, իրավական վարչությունը չենք ունենա, զուտ տրամաբանությունը դրա մեջ է դրված, ու այս թվերի մեջ, որ ընդհանուր առմամբ նայում ենք, որ 74 հաստիկ ունենք, 70 աշխատակից քանի հատ գործ են վարում, միգուցե իրանք այլ ուրիշ գործեր են անում, դա ես չեմ ասում, որ այդտենց չի, հա, էլի քաղաքի համար, հիմա հասկանանք, եթե եկամուտներում են քիչ, ապա եկամուտները փորձենք բարձրացնել, բայց որ դառնենք հասել, որ մինչև այսօր քաղաքացիները պարտադիր պետք է գնան բան անեն, փողը բան անեն, վարչական շրջանում մուծեն, չգիտեմ, գնան տներից այդ փողերը հավաքեն, չեն կարող ցիվիլ ձևով այդ գումարը վճարեն, հավաքենք, պրծնենք դրանից, հետո մի հատ վերահասկեմ, տենամ այդ փողը, որ գնացե ինքը վեկալել այդ կտրոնի վրայի թիվը համապատասխանում է, չի համապատասխան, վերեց մուծես, չմուծես, ստելիքը ռիսկեր կա, որոնք որ պետքա բան արվի, մենք ամեն ինչը գնում ենք դրան, որ թվայնացված լինի, ես տրամաբանության շրջանակներում է, մենք հիմա խնդիր ունենք աղբանության հետ, է գույքարկի հետ ունենք, այդ թվայնացնում ենք, որպեսի հնարավորություն լինի ավելի մաչելի լինի քաղաքացիներին, իրենք կարողանան վճարումներ իրականացնել, ու այդ հավաքագրումը պետքա գնա ընդհանրապես օնլայն, ոնց որ բանի համար հոսանքի փող չեն գալի ձեր տնից, հոսանքի փող տանում, էլի, բայց չգիտես խի աղբանության վճարը պետք է գան տնից տանեն, գույքարկը պետք է գան տնից տան, չէ, այդ մշակույթը պետքա փոխենք, արձագանքեմ, շնորհակալ եմ։